Հա, ինչ ես ուզում, Սիրանուշ, Սիրանուշ Սաֆարյան։ Ոչ մի բան, ես Նուբարաշենում եմ։ 17 փողոց, 5-րդ տուն, դրոպ 4, որ իրա հետ է ապրում եմ։ Որ սենց թողե շորեր երեխուց գնացել ես, էս սենց թողել ես գնացել ես։ Գնացել, դու շառ ես, տենում ես, դու քարմասի կորտնվող ես։ Սենց տունը թողել ես, այ սենց գնացել ես, նայ, ինչ վիճակի մեջ է տունը։ Կեղտոտ, մեղտոտ, երեխուց մեկալը գնացել ես, փամփերտները ամեն ինչը մեկալը գնացել ես։ Այսօր ամսի 28-ն է, մարջ։ Թողել գնացել ես, նայ։ Երեխուս ո՞ւր ես տարել։ Ո՞ւր ես տարել երեխուս։ Հա, հա։ Գալիս եմ, նայ քեզ ինչ անեմ։ Էս տունն եմ, որ իրա հետ ապրում եմ, Նուբարաշենում, ուզում ես գաս։ Բա ոնց չեն կապ չունես իմ հետ։ Դե լսի, դու ուզում ես ասես, որ ես երեխուս հայրություն չեմ կարամ ճանաչեմ, որ իրա հայրը չէ։ Դու չես թողելու։ Ես ոչ մի դե երեխուս չեմ ուզում տանեմ, պասպորտը իմ մոտ է, պասպորտը իմ մոտ է, իսաղ թուղթերը իմ մոտ է, DNA տեստ եմ անում, DNA։ DNA տեստ եմ անում։ Ի ապացուցում եմ, որ իմ երեխա է։ Դու ուզում ես իմ երեխուն վեկալես, տանես ուրիշ երկրում ձախես։ Չգիտեմ, Թուրքիա, Ռուսաստան, ես որ законի, որ բաներեդ, աղբերներեդ սենց որ կանչում ես ավտոս են ջարդում, բան են անում, էս սենց երեխուց էլ վտանգի մեջ է գցում, ասում ես ուզում եմ երեխուս սպանեմ, էս սա ամեն ինչի համար պետք է ապացուցես, ես ինչ օրի հետ գցել։ Դու առաջվա քո երեխուն էլ թողել գնացել ես երկիրը, ինչ որ անկապ մարդու մոտ ես թողել, ինքը կարմերոցա բռնե, ինքը մեռելու վրա է մոռացել ես, ամեն ինչը կարամ ապացուցեմ, դու ինչ ես ուզում ինձ։ Էս երեխուն որ ես կարմերոց չի բռնե, որ դու թողել ես։ Դու մամա չես, դու ուզում ես երեխուս տանես ուրիշ երկրում ձախես։ Իմ երեխուն չի, դու իմ երեխուն չի, ես ստեղ ապրում եմ, ամեն ինչը ապացուցում եմ, ադվոկատ եմ բերնում։ Ի քեզ ապացուցում եմ, որ իմ երեխան ա, թե չէ։ Ահա։ Ես էս տան մեջ ենք ապրում, իրա հետ, օբշի ես էս շորերն ա, վեշերն ա, որ ինքը երեխուս ինձանից ուզում է կոտրի, վեկալի երկրից գնա, գնացել եմ նոր ոստիկանություն, մի ժամ առաջ ադվոկատ եմ կանչում, ի ապացուցում եմ, որ իմ երեխա է, ես կնիկը ուզում ա վեկալի, ձերից ես գնա։ Էս էլ իմ լոկացիա ստեղ։ Ահա, այ Նուբարաշենում եմ հիմա 6-րդ փողոց, 17 փողոց, 6-րդ տուն։ Ահա, ստեղ եմ ապրում, նայեք, էս եմ իմ լոկացիա։ Եվ եկալել է իրա բարեկամները կանչել է, որ գա շորերը հավաքի, որ հետո ես չկարողանամ ապացուցեմ, որ ստեղ էին ապրում իրա հետ, դատարանում, մատարանում, ահա, նայեք, էս իմ հասն է։ Նայեք, 17 փողոց, Նուբարաշեն, Սովետաշեն, 5 դրոպ 7 տուն։ Ինչ որ Սիրանուշ, ինչ որ մարդ Սիրանուշն է անունը, մեզ իր տունն է տվել է։ Ստեղ մենք իրա հետ օբշի ապրում ենք մոտավորապես քանի ամիս։ Ի առաջ է մենք ապրում ենք այնտեղ։ Ինքը իմ երեխուն ասում է, քո երեխուն չի, ուզում է ինձանից կտրի, երեխուն վեկալի գնա, երան գլուխը ուրիշ խաղեր տանի, ուրիշ բաներ արի, տանի ձախի, ես ինչ իմանամ, ինչ ուզում է անի։ Ես էլ հասնեի։ Նուբարաշեն, 15 փողոց, 5 դրոպ, այստեղ է Yandex են կանչում, նայեք։ Նուբարաշեն, 17 փողոց։ Ամեն օր ստեղ կանչում են։ Ստից գնում են։ Արագ նայեք։ Որ Yandex են կանչում, գրում են։ Նուբարաշեն, 17 փողոց։ Հիմա սկրին եմ անում, որ ինքը դարձ է ցույց տալի, որ սկրինի մեջ, սկրին վիդեոյի մեջ գրուի։